Բարի օր, ժող ջան։ Ճիշտն ասած, անցած վիդեոյի մեջ խոստացել էինք ձեզ, այսինքն խոստանալ որն է, ասել էինք, որ պիտի թազա պրոյեկտ անենք այս անգամ։ Ուղղակի այնց ստացվավ, որ թազա պրոյեկտից առաջ որոշեցինք մի հատ սենց հետաքրքիր վիդեո անենք։ Ու սենց լավ միջոցառում է կազմակերպվելու, ոնց էր անունը, Armenian Armenia Auto Show, հա, 25, 25 թիվն էլի։ Ոնց որ թարգմանած Հայաստանի ավտոշքերթ։ Այո, մենք էլ որոշեցինք գանք, մենք նայենք ու հետաքրքիր մեքենաները ձեզ է ցույց տանք։ Այսօր դու էլ մեր հետ մասնակցեք, էլի։ Հա։ Так что գնանք տեսնենք ոնց է լինում։ Նայեք, մեր հոп, YouTube, էս է Warner։ Նայեք ինչ են պայթել։ Ահա, Դեմիրճյանի ավտոն։ Հա՞։ Ինչ լավն է։ Ինչու քիչ է։ Դեմիրճյանի մեր ահա, դեպի Այստեղ սիրնաշաշտի վահիկ։ Ինչքերի։ Ինչան։ Այստեղ Բայկն է փայլուն է։ Այստեղ ինչ սիրն է բան անում նկարում։ Մասը կարել են։ Երկու գրոշտելներ միշտ տեսակ էլի, ասենք սազա, հա։ Մի ծմերոկն ես կլասիկա։ Ամենաշատ ծախվող բանդերն են երևի։ Սև։ Երկու խոսք ասեք։ Ավտոմեքենաների ցուցադրության դահլիճ, մենք էլ ներքև նա Ֆրանքս ենք երկու հատ ավտո բերել։ Դեմիրճյանի ավտոն էլ երևի լիշն է ստենում, չէ՞։ Չէ։ Չէ՞։ Այսօր է բերած ցուցադրության, հա։ Հյուրասիրություն։ Հա։ Հյուրասիրություն։ Զգուշ կամերան չջարդես։ Մենք էստեղից կարանք ցույց տաս մի հատ դուրսի, բայց ուր է հետաքրքիր ավտո։ Հենն։ Ահա, Հա, Opel-ը։ Հա, Ետ բա, մեկ էդ եմ նայած ասում։ գնաս։ Արա, պես չի հետաքրքիր է սա։ Այս էլեկտրակառներ, արա, այս Opel-ին գնաս, ինչ գազան Opel-ը։ Չէ, մենք Նարեկի երազանքը տենանք։ Նարեկը Opel-ի ֆանատ է։ Էդի զուտ նրա համար, որ սա Opel-ներից բողոքում են, մտ զգացեք Opel-ն ինչ է։ Opel GT։ Ասենք այս սաղ ավտոների մեջ, այս սենց է սաղի մեջ, տեսքի ամենակ էս երեքը, հա։ Ասեմ հագարակը вообще ասենց։ Հա, էսի Rolls-ի հակառակն է, ստեից սենց է բացում, պետլիները ստե են։ Եկանք բան, մեր Զապիկի եղբոր մոտ։ Նար, ինչքան էր ասում, 6։ Ինչը։ 4 միլիոն դրամ։ Հա, այս դեմ 6 էր ասում։ Որ ասում քեմնի ծախս կարես։ Դե ասե Քեմրիսը լավ, թե էսի խոսքի։ Դիմը նայում ես էսի, ու էս։ Հալա շատ ենք գլացում։ Էսի ավտոն։ Եկել նայեմ, էս չէ, չէ։ Էսի զուտ մի հատ տնես եկել, ինչքան եմ ալա։ Ջվար ես։ Դրական ջվար է։ Հիմա գնում ենք պաշտոնական բացման արարողությանը մասնակցելու համար, բայց հա, ռետրո կառերով մի քիչ հետաքրքիր էր լինելու։ Առողջից։ Արեք, կնոպկեք քեզ են սպասում։ Լեն ուր է բա, Lexus ա եղել։ Սա Lexus-ի նոր մոդելն է Exus։ և նրա անունն է Պոկել են։ Lexus X, Exus։ Արա Exus-ն Անգրատ է։ Ահա։ Բոլորիս համար շատ հետաքրքիր է անցնելու, քանի որ անցյալ տարվա փորձը ցույց տվեց, որ այս տարի էլ ավելի շատ են մարդիկ հետաքրքրված ներկա լինել այսքան սպասված մեծ միջոցառմամբ։ Հարգելի հյուրեր, գործընկերներ եւ ավտոմոբիլային աշխարհի սիրահարներ, սրտանց ողջունում ենք ձեզ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում Armenia Auto Show 2-ի բացման հանդիսավոր արարողությանը։ Մենք մի քիչ շատ հոգնանք, եկել ենք քիչ հանգստանանք, եթանք խախան տեղ ենք գտել, որ մարդ չլինի ընդհանրապես։ VIP զոնա։ Այսի առանձին Նարեկը VIP զոնա, ստե բրոնի արը։ Լարված ենք էլի։ Գերմանական մեքենա, բայց իր ամենակարևոր կոմպոնենտները գերմանական ու ամերիկական են, օրինակ կառոփին ZF-ը, Monster Engine-ը, տուրբոմագնետացիա Borg-Warner-ը, ունի օֆրոդի մոտ 11 ռեժիմ, տարբեր ռեժիմներ, ձյուն, ցեխ, ավազ ու տես մի շարք, էլի քաղաքային սպորտ ռեժիմ, նես մեքենա, որ կարաս համ քաղաքում հանգիստ քշես, համ քշես քաղաքից դուրս։ Այս անիմացիան շատ լավն է իրեն։ Սկսենք մենյուն բզբզալ։ Ստեղ չի լինում։ CarPlay։ Մսի սիդելնիկների բանն է, որ կարնս։ Նստի հիշողությամբ էր եկավ։ Ես չգինեմ բանա քշե, բայց աղջիկա քշե։ 100%։ Որ խնդրեմ, մի հատ էլ քառակուսիների ամենավերևի, այս կա off-road mode, ստում եք սրա վրա, ինքը սա off-road-ի սա հնարավորությունները ցույց է տալու։ Իրա տակը պնևմա է, չէ՞։ Չէ։ Բարձրացնել բան չունի, չէ՞։ Պնևմոն off-road-ին չի դիման, էլի կարող տարակի օրինակ։ Սի բլոկիրովկեքը միացնելու։ Չէ, բլոկիրովկեքը միացնելու համար միացնում եք իրան ստեղից։ Ասում եք նեյտրալ, բլոկիրովկեքը միացնում եք։ Ունի Էսի զուտ ցույց է տալիս ինքը, ռուլն որ թեքում եք, էսի գրադուսն է։ Այո, այո, այս երկրորդի վրա կարակ սեղմեք, այն Մեքենան ունի տանկովի ռազվառոտ, տանկի պտույտ, խոսքը սրա մասին է, որի միջոցով Կանգնած տեղում ռազվառոտի ռադիուսը, այսինքն շրջադարձի ռադիուսը կրճատվում է։ Սկսեք, Ինչ կասեք տվյալ մեքենայի մասին, պարոն։ Հենց ասելու բան չկա, մեկ այլ դիտենք։ Սինը բաց։ Բայց չէ, սիդելնիկները կայֆն են, դուրն եկավ։ Հա։ Зачёт։ Էստե տեսար էսը։ Ինչը։ Звездный Ա, վայ։ նման բանն է։ Ասես գնաս նոր կերևա։ Կել գնացինք ուրիշ ավտո բզբզանք։ Հա, էլի։ Ջան, դեսի ոնց էր միացրել, ստե էր արա, չէ՞։ Ну Օ, լա, չէ, էս սալոնը պրям ավելի վերջն է։ Սի Հարմարությունը Սրանը պրям ավելի էկրան։ Ետ եմ ասում, սրան ավելի լավն է, ինքը պանորամայով, պրիտոմ։ Ներսը դինամիկներով։ Անցես Յանից նստի կողմն էլի։ Նայ, սիդելնիկների բանը ռեգիրովկեն լնա ինչ հետաքրքիր է։ Բայց փոքր է, չէ՞։ Հա, չէ, սի։ Էլի կայֆ բան է, կարաս էսը։ Անես ռեգիրովկա անես։ Հետ, առաջ։ Սալոնը լավն է, կայֆն է, չգիտեմ։ Ոսի բես, բայց էսը դարի մեզ ռանում է ջոգի ինչը։ Մեսին։ Մենյու բզբզանք, ինչ կա մենյու մեջ, այսի ռեժիմներն են, սպորտ մի անգամ, իսի մենք սպորտով ենք շարժվում։ Սպորտ։ Սա ինչ է, link, ինտերնետ, Wi-Fi, դինամիկ։ Կարող ենք երգ դնենք։ Եկան։ New car, YouTube-ն ուր է։ Չկա ստե YouTube, գնում ենք YouTube ֆրանկ ավտոներ։ Վարտեսը դի չէ նկարում, նա սպասա։ Սա ավտոնն է։ Всё, նա շարժ։ Կարող ենք դռները փակենք, ա, բագաժնիկը կարանք բացենք, չէ, բագաժնիկը պետք չի։ Հոպ, ընդ նայ։ Ինչ։ Դե արա էկրանն էլ բացվա կամերա։ Կապոտը պիտի բացվա։ Չէ։ Լյուչոկը կարանք բացենք ու վсё, այս դեմն է դաժե չես կարող բացես։ Մի դեռ պիտի Նետ։ Բայց իմ ունի որ Պետք է ունենա թազա թիվ։ Հա, չունի բան։ Բայց օրինակ էս սրա որակը պրям շատ լավն է, երևում է, կայֆն է։ Դա։ Թե բեր։ Չէ, ինքը ամբողջությամբ էլեկտրական։ Ամբողջ, իսկ մի զարյադկով ինչքան է քշվում։ Մի զարյադկով մինչև 660 Մինչև 660 կիլոմետր։ Հիմա նստի սիդելնիկին, տես ինչ է սրան ավելի կոպիտ չոր, ոնց որ լինի սենց մի տեսակ։ Ինչա։ Զգացիր ես սա սիդելնիկն ու այնա սիդելնիկի տարբերությունը։ Ավելի ձիգ է լինի։ Ինքը ձայնային բան էլ ունի, կառավարման համակարգ։ Իսկ ինչ լեզվով, անգլերեն։ Հա։ Հասկաց։ Մենք չենք կարող կառավարել։ Մերը հա, մերը գերմաներեն։ Փակեմ, ասեք հայ հոնգցի ու ասեք օրինակ open the window, ինքը այդ ամեն չկանի։ Փակեմ։ Փորձենք, լնա։ Փորձենք։ Հայ հոնգցի։ Hi. Չի ուզում Open ճանաչել։ the window։ Էն մի դուռը փակա։ Հա։ Հա։ Հետևին էլ բացեցեք։ Կարող ինչ որ կարգավորումներ։ Չէ, բարևեց, բայց դուռը չբացեց։ Չէ, Ասխալ ենք ասել։ ինչ ասեցիք։ Էլ չի կարող կրկնի ասել։ Մի խոսքով բարևել Բաց։ է։ Հա, կարևորը ինքը հա, բարևեց։ Ես այցելի ջուրին, ես այցելի ջուր եմ, չէ՞ այցել։ Այս պիկապի դուռն ավելի Ստեղ են ասում, ասում, добро пожаловать в мир роскоши и комфорта։ Այստեղ զգացիր, որ իրոքից ավտո էր էսի։ Ճիշտ նստելու ձևերն այս սենց է։ Պատնոշկեքն պիտի օգտագործես։ Հոպ, ձեռով բռնիր։ Սենց առ Ինչ կա սենց տարբերություն է սենց մեջ։ Համերը սա նույնն է, այդքան ասելու բան է չկա, ասողներն պիտի գան ասեն։ Ձեր էկրանի մոմենտին, հա, ավելի լավ, այստեղ ճոխ է։ այսենց կնոպկի Դուշ է։ Հա, ես ուզում։ Ջիների բաներում չկա։ Բորդոչոկ դուզեց։ Չագուչիկ։ Չագուչիկով։ Ուղղակի մենք չենք կարող այս սաղը դնենք, այդ ձև պրոֆեսիոնալ ներկայացնենք, գիտի չենք ուզում զուտ հետաքրքիր ասենց, այստեղ հաստատ չենք դնի, ասենք նայեք օրինակի համար ստեղ այս կարը ինչ ուղիղ է սենց արած, էլի սենց։ Մեր իտալիան, բանը, իտալիացի վարպետը այսօր չի եկել։ Ռոյսի։ Մեր հիմա գնամ սաղ էլեկտրական ավտոներ նույն ձև են, չնայած էսի օրինակ լավն է սիդելնիկները փոփ։ Բայց ինքն էլեկտրական է էսի։ Հա։ Կամ էլեկտրական կամ հիբրիդ, ստե բենզին, բան չջոգի ուր։ Ուղղակի պրям լավ մեծ էր էսի, էլի։ Բացի այդ Ինչքան մեծ է, ինչքան ինքը բանն է։ Ոնց ասեմ, սենց կամերով կերևա, թե չէ դիշովի պլաստիկը։ Հա, բան չես։ Մեր շումկեն էսանից ավելի պինդ մատերիալ էր նիվի մեջ։ Էլ Էլ այս է աղջկեքի համար իսկական երազանքը։ Նշանն էլ։ Անունը ինչ է։ Ջեմ։ Մի նստել էր մշվեր։ Չէ, փակը, չես կարող։ Բայց մեկ հատ եսին, հա որ դե գնից հա կախված չնայած։ Նարե, չէ, չի կարելի, փակել են մարդիկ։ Այ տեսար։ Փակի։ Համար էր երևի։ Ջան։ Չպատկերացրինք, որ սենց պանիկայի մեջ պիտի լիներ։ Հա լավ, լուսամուտ բան է թող փակ։ Կամ եթե դենց ավտո է, եթե լուսամուտ պիտի փակվի, որ թող փակի։ Իհարկե, լավն է, ոնց որ փոքր նիվալ։ Այսինքն տեսան մենք։ Չէ, այսի չեն գրած, այս ոնց որ փոքր նիվալ է։ Թազաթու նիվեն է։ Հեռուստալիքները Դրան պրям պրոստորն է։ Հա, պրոստորն շատ, ես այնա հետևը պոլնին բոյով, խոսքի 1.80 ա բոյս, դեմը նստում եմ հանգիստ, մի ձև էլ ստել։ քո համար կայֆ կարաս նստես, լավ լեն է։ Պրիտոմ հետևը բագաժնիկն էլ էլի սենց լավ բագաժնիկ ունես։ Դες մի հոգին դե տեղ կանի։ Չէ, լավն էր, ասում կայֆն է, դուրս եկավ։ Կարաս ասես, այս ինչ է։ Չէ, ստեղից է։ Ահա, կամերան պահի վրան, դե մտածի, դա ինչ կլինի։ Նայեք։ Հոպ։ Կախիչ։ Կախիչ։ Պրոֆեսիոնալ է։ Ստիպված։ Էս ա մեր գեղեցկուհին։ Օ, լավն է շատ։ Էսի բայց 96 թվի ավտո է։ Մենք առել ենք, տենց զրոյից հավաքել ենք, էլի։ Մտես նոր, ինչ Այսի կտորից է։ Կտորի տիպի բան է, բայց կտոր չի։ Նանոտեխնոլոգի։ Բացում։ Բայց հարմար չէր նստելը։ Սիդելնիկը չէ, այս մասը խփում է բան, բայց սենց հա դες իրան Չէ, ինքը լեն է, ուղղակի մի քիչ այդ նստելու պահ։ Արա, այսպես սիդելնիկն է։ Էսի գիտեք որ պահն է, այն որ ասում է, էսի ուղղակի չի եք դրեք, թե չասում է, ահա աղջկա հետ էս ավտո, ոչ մի ձեռը աղջկան է, մեկը սիդելնիկն է, ասում դու զգում ես որ սիդելնիկը ավելի փափուկ կոժ։ Այս կապույտը հիմա հեռախոսով են բան անում, քշում։ Հենց հիմա մենք ներկայ ենք գտնվելու, թե ինչպես է առաջին անգամ։ Մի րոպե։ Առաջին անգամ մեքենան վարում են սմարթֆոնի միջոցով։ Կողքը մարդ կա, գիտես։ Այսի ոնց որ բան նստեմ, Պրադո։ Բայց էս էլ սիծեննիկներն էլ բակավոր պաձարշկով, հա։ Իրան 3D։ Որակ։ V որակ։ V որակ։ Մեկ հատ երկու դե, էսի насտրойки եկել եմ։ Ուրա, էս էլ է սպորտ, սաղ ավտոները սպորտ ռեժիմով պիտի է սպորտ է։ Գիտես, ես էի ուզում ասել։ Էդի մի հատիկ ձեռով սխմելուց էր սենց եղավ պատվեսքը։ Փափուկ ա ուրեմն շատ։ Բայց մեկ ա, ասենք լմատ դե էսրա սալոնը նայ խոսքի։ Այսի ճոխությունը նոր զգացվում է։ Այսինչ այստեղ լավ քոլով խաղալ կնի, նստես խաղաս։ Բայց հետաքրքիր է, ինչ ասում եմ, բզբզալու բան կա։ Հա, զատո նայ 4 բաները, վենտիլյացիա, էսի վենտիլյացիա, այն մասաժ։ Ասի ռեժիմներն ա։ Ասի մեջքին ա, արդեն առաջի ռեժիմն ա։ Ասա, թե ավատար։ Հայ, օրինակ, ինչ որ ճիշտ էս ավատարի սալոնը ամենաճոխերից մեկն է, եթե ոչ ամենաճոխն է ինքը։ 60 Էդի կա, բայց մենակ էս էր սաղի մեջ որ նայեցինք, դուռը էսա հիմա բաց է, ինքը սխում ենք ստեղից, ոչ մի բան չենք անում, ինքը դուռը բերում փակում է։ Արի դա ասում ես ընկեր, Տեսլա, Տեսլա, բայց ամենաորակով կամերաները Տեսլային է։ Խոսիլ ես տես։ Հետո Գիտեմ, էսի է։ Հա, չէ, ամենաորակովը բրա Տեսլային է, ինչ ուզում ես ասա, կամերաները ինչքան ասենք հին է էս, հա, սրանք սիրուն էկրան ունեն, բան ունեն, բայց մեկը հիմա ջրես մի քիչ sense խամարդ ես նստած ես, ուզում ես հելնես, չես կարում հելնես, ինձ ինչքան է զոռ անես։ Ինչքան դի ֆայմ ես, որ էսի ես սխմում։ Զգուշայի համար չէ։ Եկա, դի սխմած պահես, չէ։ Ախպեր, բաց թող Գալի, ոնց է էսը։ Այս sense պետք է լինես։ Ես էլ ախպեր ստիչ։ Ինչ է։ Ծոկա։ Իսի։ Իսի ծոկա։ Հա, բռնվես այդ։ Ա, երևի մի էսի է բարձրացուցիչ։ Չէ, ախպեր։ Зато ես ասես։ Մագակ ինչ է դա։ Մի քանի իսկ եթե փակել էլ կարող եմ սենց փակել։ Օ, եկա։ Նար, Նարեկ, լե դռան մոտ կայնի, տենամ քեզի կխփի որ բացի։ Կայնի ստե։ Ասում դու մոտիկ կայնի, տենամ բացի։ Ինչ։ Բացի։ Թե չէ։ Օ, մի։ Բայց կայն ավ կեսից։ Չի չես կարող։ Դե չդնի էլի մտնի Արագ բաց ձևակերպել։ Ասենք ինձ սարողական գայլերը դա։ Նայ, նար, մի հատ էս շանց ենք վերցնում ու գնում ենք ռես քշելու։ Տենիսը դուրն է խփված։ Օ, դու ասենք արս, քեզ խնդրեմ, բրատս։ Էս ի՞նչն է։ Դուռն է, մգա ոններս կկտրես։ Քուչուրիկ էկրան ունի, ասում։ Այս անարեք էկրանը բաց։ Ինչ էկրան ես Արա, դնում։ Հեն անդե էկրանը։ Ախպեր, հետ չէ թքու եղանակի։ Հենց է դա համ հետ է գնում։ Ջոգիր ինքը համ սենց, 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 սա, ասենք հիմա այստես արա։ Լարդես, տես։ Բան։ Քույանակ, ռեմ, քույանակ ես։ Մգա գելեմ վրա։ Հիմա ես կարամ այդ համեսի։ Էլ չկար, այս կասեսիան էլ չթողեմ, ասկոս։ Բայց ես կարամ հետ առաջ այդ։ Ուր են քշում շեֆ ալեպորտ։ Ում ենք դիմավորում այսօր։ Տրամպն է գալի։ Տրանս։ Испугался, не бойся։ Ինչ էր աղա։ Որ ջոգեք։ Էսի բացի, սենց դե մի կնոպկա էր տես, ասի կայք մատ սխմեմ, այսինքն վիճակ էր էլի։ Ու ես սխմեմ էսի։ Սեղանը։ Հա սեղանա, բայց այդ ձև չպետք է լինի տա բերնիդ։ Դժվար է դե։ Պրոշկա, զարի ժա։ Չէ, սրանց էլ վախեցանք, ճիշտն ասած։ Ես էլ վախենալու, դե։ Այո, սա Առանց ցույց։ իմանալու, որ Հա, այ այս սենց Դե էր։ մենք դրա համար ենք, որ ձեզ օգնենք։ Մեծ հաճույքով կլսեմ ինչով էլ կարաք մեզ օգնեք, ինչ հետաքրքիր բան կարող ոնց որ հա մենք էս սաղ էլեկտրականների մեջ կոնկրետի մի հատ բան ենք բաց թողում։ Ինչա։ Ես դրա այդ հետևը սենց բաց։ Իսկ ես Այսի իսկական ռաբոչի հա դες օրինակ ստե անհարմար Դեղել աչին էս դա։ ջան Էլեկտրոս։ Էսի էլեկտրական է, էլի։ Էսի մաքսիմալ Հասարակ արած բան է, էլի պլաստմասեկներ նայում ենք, ինքը մաքսիմալ հասարակ։ Վերևի ջոստիկը նրան Աստծո ոնց է։ Միացրու։ Արի բեր մոտիկ լե։ Այն լե։ Նարեկ, բեր, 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 բեր։ Հետ արի։ Հա, հետ արի ասում։ Тут съемка видео запрещена. Камеру нормально. Հարգելի ավտոսերներ, դուք հիմա դիտում եք, թե մենք ինչպես ենք գտնվում Ժնևի ավտոսրահում։ Այո, այո։ Այստեղ ցուցադրված են բազմազան էլեկտրահիբրիդային մեքենաներ, որոնց նույնիսկ ցանկություն Ինչ խոսք, ինչ խոսք։ Հետաքրքիր է։ Ուրեմն ման եկանք, եկա նայեցինք տարբեր ճիշտ է, հետաքրքիր ավտոներ կային, ասենց ոնց որ ամեն մեկը ասենց, չգիտեմ, խաղալիք լինի, նստես, բզբզաս, բան անես, բայց մի քիչ, չգիտեմ, հետաքրքրությունը всё-таки բենզինային մեքենաների ուրիշ է։ Իմ համար որը տենց էր, ինչ կասես։ Ավելացնելու իհարկե հետաքրքիր էր, ոնց հասկացանք երկրորդ անգամը, անցած տարի էլ ասենց ինչեր հա միջոցառում ինչեր անում են, ավտոշքերթ, հա լավ, այտենց ասենք։ Ավտոշքերթը երկրորդ անգամ էր արել էին, հետաքրքիր ավտոներ կային, ուղղակի զուտ էլեկտրական էին ու հիբրիդային էին շատ մասան։ Ավտոներ կային, որ կարող նստեիր, ինչ ուզեիր անեիր, ավտոկար, որ չէին թողնում մոտենայիր, ավտոկար դուռը բացում էիր, ընկնում էիր կրակ։ Ավտոկար հետը հա վիդեոներով ես ցույց կտանք, որ դաժե հեռախոսով էին կառավարում, հետ առաջ էին տալիս, բայց ոնց որ ճիշտ է, որ տենց լսում ես, հա, հետաքրքիր է, որ հեռախոսով ես ավտո են քշում, բան են անում, բայց այն ձգելու աստիճանը չկար, էլի։ Ավելի ճիշտ, ավելի լավն էինք պատկերացնում, բնական է, բայց Հայաստանի պայմանների համար ինձ թվում է քիչ-քիչ ինքը կլավանա։ Անկախ ամեն ինչից լավ է, որ սենց բաներ ա կազմակերպվում, քիչ-քիչ ավելի կլավանա, փորձենք մենք էլ ինչ-որ մի ձև, եթե կարողանանք, օգնենք ու առաջ տանենք, բայց դե էս ինձ թվում է հիմիկվա համար, էս մակարդակի համար շատ լավ է, գնալով ավելի կլավանա։ Ու մնում է մի քիչ բենզինային հին ռետրո տենց մեքենաները, բան, դրանք մի քիչ ուրիշ է, էլի, всё-таки չգիտեմ։ Ոնց որ տվյալ երեք մեքենան, ինչ մեքենա են, 4։ Հա, Դեմիրճյանինը էս զալում չի, չգիտեմ ինչ ի տարբերություն մնացած մեքենաների։ Այնտեղ մի հատ Opel կար, Mercedes, մեկ էլ Moskvich։ Այդ երեք մեքենաներին ռետրո ստիլի մեջ էին, իրանք արդեն երևի վիդեոյի մեջ տեսել եք, ավելի շատ էր մարդ մոտենում։ Ուղղակի ցավալին էր, ի տարբերություն էս մնացած մեքենաների, որ կոնկրետ ֆիրմաներ ներկայացնում, այդտեղ կային մարդիկ կանգնած, որ ասում էին ավտոն ինչ է, ինչ է իրանից ներկայացնում ու կարոչի ներկայացնում էին ավտոն։ Իսկ բան այդ էլեկտրո ջան ասա խի իհարկե։ Իսկ այն բենզինային հին ռետրո ավտոներ ներկայացնող չկար, դու զուտ կարայիր ուղղակի գնայիր, տնեիր ու всё, էլի։ Դաժե հիմա դավի Հա։ Մի խոսքով, այս ընդհանուր իրա տեսքը առաջի հարկում էլ մաս կար, դեռ ներկայացված էր արդեն վառելիքը, բանկերը, սպոնսորներն էլի, սենց ասած։ Մեզ հետաքրքիր էր այսքան, հուսանք ձեզ էլ հետաքրքիր եղավ որոշ չափով, ինչ որ տենց պրիկոլ։ Առաջի վիդեոն էր սենց բաների համար, հա։ Փորձենք շատ մասնակցենք եւ առաջ գնանք։ Գնացինք։